այս պատերազմում հայկական բանակը, արժանի հայոց գեներալները, արժանի հայոց հրամանատարներն ու զինվորները չեն պարտվել։ Պարտվել է իշխանությունը, պարտվել է իշխանությունը իր անգրագետ կազմակերպված գործողություններով, պարտվել է իշխանությունը իր կողմի ճիշտ չգնահատված ստեղծված ռազմաքաղաքական իրադրությունը և ուժերի և միջոցների ճիշտ չդասավորելով։ Մենք ունեցել ենք առաջի գծում 283 կիլոմետր կահավորված ինժեներական սարքավորումներ և միայն երկու վայրում մոտավորապես 20 կիլոմետրում է եղել ճեղքվածք մխրճում հակառակորդի կողմից։ Եվ մենք պարտավոր էինք, և ես համոզված եմ, որ կարող էինք այնպես անել, որ այդ մխրճված հատվածում հակառակորդը չկարողանար խորանալ, հատկապես լեռնաանտառային պայմաններում։ Եվ այս պահին, սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ իմ և ձեր բոլորի խոնարհումը արտահայտել արժանի հրամանատարների և անժանի զինվորների հերոսությունների առջև, այն մարդկանց, ովքեր որ իրենց քաջագործություններով այնուամենայնիվ պաշտպանել են և պահպանել են մեր ժողովրդի արժանապատվությունը։ Եվ եթե այսօր էլ հանկարծ անհրաժեշտություն լինի, անկախ ինչպիսի ղեկավարությունը, նրանք կարողանալու են մեր երկիրը պաշտպանել։ Այսօրվա իշխանությունները այս 30 տարվա փորձից ելնելով կարող էին տեսնել այն դրականը, որ եղել է Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն մենք ստեղծել ենք, ունեցել ենք անկախ պետություն, արցախյան ազատամարտ, հաղթանակ, պետության բոլոր իշխանությունների, բոլոր թևերի կայացում, համակարգային գործունեություն։ Այսինքն մենք եթե ուզում ենք տեսնել հաջողություն, մենք կարող ենք տեսնել, բայց եթե միայն ուզում ենք տեսնենք բացասական, մենք փորձում ենք ոչնչացնել այն բոլոր դրականը, որ այս 30 տարիների ընթացքում տեղի է ունեցել։ Եվ ինչ մենք տեսանք? Քաղաքական շանտաժներ, հետապնդումներ, խմբակային պլանների, նպատակների իրականացում, այս ժամանակահատվածում այսօրվա իշխանությունները ունեին իրենց անցած ճանապարհին առաջին, երկրորդ, երրորդ նախագահների գործունեությունը, և նրանք կարող էին տեսնել և դրականը, և բացասականը, և համապատասխան հետևություններ անեին։ Մենք ձախողեցինք արտաքին քաղաքականությունը, խնամի, ծանոթ, բարեկամ գաղափարով նշանակումները այս ժամանակահատվածում ավելացել են, հարգելի հայրենակիցներ, աննպատակ, անփորձ մարդկանց նշանակումները ավելացել են այս 2.5 տարվա ընթացքում։ Չեն կարող մանրախրթիր մարդիկ լինեն պետության ղեկավարներ, իսկ մանրախնդիր են միայն անփորձները, փորձառու մարդիկ են լինում մեծահոգի, որոնք որ շանս են տալիս բոլորին զարգանալու։ Տեսեք ինչ է կատարում, ազատ խոսքի իրավունք ունի յուրաքանչյուրը, հենց մեկը մի հատ ազատ խոսք ասեց, միանգամից մեր իրապահ մարմինները կանչում են տարբեր իրավական գործընթացների մեջ ներառելու համար։ Մեզ պետք են փորձառու մարդիկ, իսկ այդ փորձը հենց այնպես չի առաջանում, այդ փորձը 2.5 տարվա ընթացքում չեն ստեղծում, չեն ունենում։ 2.5 տարվա ընթացքում միայն կարելի է փոխադրվել բարձրագույն ուսումնական հաստատության երրորդ կուրս։ Մենք գործ ունենք շատ դեպքերում երրորդ կուրսի ուսանողների հետ, ապիկար, անտաղանդ, անգրագետ աշխատանքի արդյունքում է, որ նույնիսկ այս 2.5 տարի աշխատանքի մեջ ունենալով նաև որոշակի դրական բաներ, նրանք չեն կարողանում այդ դրականը գեներացնել մեր ժողովրդի մեջ։ Ես պաշտպանում եմ Վազգեն Մանուկյանի թեկնածությունը, քաղաքական որևիցե մի գործունեություն չծավալելով։ Այդ ինչքան եղավ անփորձների մի թիմ,
որ կարողանում են այսօր ղեկավարել եւ քննադատեն եւ Վազգեն Մանուկյանը չկարողանա նրանց նման ղեկավարել կամ նրանցից ավելի լավ ղեկավարել։ Ում ինչի հետ ենք համեմատում արգելի հայրենակիցներ։ Իսկ այդ պարտությունների անհաջողությունների շարանը շարունակվում է։ Տեսեք, այսօր սահմաններ են գծվում Սյունիքում։ Վաղ այդ նույն սահմանները, այդ նույն պարտադրումը հակառակորդի կողմից, Ադրբեջանի կողմից լինելու է մյուս մարզերում։ Չկա որևիցե մեկը, որ հուշի այսօրվա ղեկավարությանը, որ դելիմիտացիան և դեմարկացիան այդպես չի իրականացվում, երկու գաղափար գոյություն ունի։ Դելիմիտացիա, դա նշանակում է աշխատել քարտեզի վրա և նշել այն սահմանը, որը որ դու ես ցանկանում, բայց դրա համար գոյություն ունեն պայմաններ, այդ պայմանները խաղաղ գործընթացներն են, այդ պայմանները հակառակորդի հարևան պետության հետ պայմանավորվածությունն է և հարևան պետության կառավարության հետ խառը հանձնաժողովի ստեղծումն է։ Այդ խառը հանձնաժողովն է, որ պետք է տեղում ուսումնասիրի, քարտեզի վրա գծի այդ ամեն ինչը, որից հետո պետք է անցնեն դեմարկացիայի գործընթացի, այսինքն քարտեզի վրա գծագրածը աշխարհագրական մակերևույթի վրա տեղադրելը, դրա համար նորից պետք է ստեղծվի խառը հանձնաժողով, և այդ խառը հանձնաժողովը նորից տեղում պետք է աշխատի, և վերջին փուլը արդեն սահմանները գծելուց հետո պետք է գան համապատասխան համաձայնության, հաստատվեն պետությունների կողմից, և որից հետո արդեն սահմանային համապատասխան սարքավորումներ, ասենք լարային արգելափակոցներ, չգիտեմ, սահմանային սյուներ, բուրգեր տեղադրեն, և եթե հետագայում տարիների ընթացքում դրանք խախտվում են, ապա գոյություն ունի ռեդեմարկացիա հասկացությունը, այսինքն նորից վերանայվում են և տեղադրում են այդ սահմանային բոլոր պարագանները։ Ինչ է տեղի ունեցել մեզ մոտ, հակառակորդը որտեղ ուզում գալիս կանգնում է և ասում է, սա մեր տարածքն է, այդ որ պետության, որ համաձայնության, ինչպիսի խաղաղ պայմանների համաձայն է դա տեղի ունենում։ Չէ որ այդ խաղաղության պայմանները չկան, և մենք կարող ենք և պարտավոր ենք այն դիրքերը, այն բարձրունքները, այն սահմանային մոտ շփման գծերը, որոնք որ մեր համար անվտանգություն են պարունակում, դրանք կարող ենք հետաձգել, բանակցել, ինչու ենք մենք արագ հապճեպ գնում դրան։ Թող կառավարությունը, այս շենքի մոտ նստած մարդիկ գան ժողովրդին բացատրեն, չգիտեմ, անմիջական շփման պայմաններում չեն ուզում բացատրեն, գրավոր թող բացատրեն, ինչի համար են այդ ամեն ինչը հապճեպ անում։ Մենք ինչա հակառակորդի առաջ ամբողջությամբ ենք ծնկի եկել, այդպես չի, այդպես չի,